վերաբերում էր ավելի շատ բանակի նկատմամբ քաղաքացիական վերահսկողության մեխանիզմների, մարդ իրավունքների խնդիրների նաև բանակում, խնդրեմ։ Սորաբար, երբ խոսում ենք զիված ուժերում քաղաքացիական ժողովրդական վերահսկողության մասին, սա կարող ենք ասել ոչ պոպուլյար թեմա է, որովհետև զինված ուժերը որպես կանոն ասոցացվում են հիմնականում մարտունակության հետ, ուրեմն սպառազինությունների հետ, այսինքն մենք առաջին հերթին տեսնում ենք ռազմական կոմպոնենտը։ Միևնույն ժամանակ պիտի ընդգծեմ, որ ռազմական կոմպոնենտի հիմքում պիտի անվերապահորեն ընկած լինի զինված ուժերի ժողովրդավարական և քաղաքացիական վերահսկողության ամրապնդումը։ Եվ առհասարակ, երբ մենք խոսում ենք պաշտպանական համակարգերի բարեփոխումների մասին, պիտի ընդգծենք, որ դրանք պետք է հենվեն զինված ուժերի սահմանադրական առաքելության լավագույնս կատարման ապահովման վրա, ժողովրդավարական քաղաքացիական վերահսկողության, մարդու իրավունքների հարդման և օրենքի գերակայության հիման վրա։ Այս ամենը պտտվում է և մեզ հանգեցնում է մի դար ճշմարտության, որ երբ անվտանգային ոլորտը թափանցիկ չէ կամ բավարար թափանցիկ չէ և հաշվետվողականության սկզբունքը նաև բավարար չափով չի կիրարկվում, ապա մենք կարող ենք հանգել անվտանգային ոլորտի կառավարման լեգիտիմության ճգնաժամի հետ։ Եվ որպես օրինակ, երբ աշխատությունը գրվել, այս օրինակը չի եղել, բայց երբ այս օրինակը առաջացավ, եկավ փաստելու այն, որ աշխատությունը իրապես ճիշտ էր անում, որ կարևորում էր այս խնդիրները, օրինակ, երբ վերջերս եղավ առաջարկություն պաշտպանության նախարարության կողմից օրինակ ձի տեսքով, որպիսի պարտադիր զինծառայության ժամկետի մասնակի կրճատում լիներ և հիմնավորման մեջ մեծ մասամբ ընդգծվում էր այն, որ այդ գումարով հնարավոր կլինի պայմանագրային զինծառայողներ ունենալ, արդեն այս օրինագիծ է եկավ փաստելու այն, որ մենք խնդիր ունենք և այդ խնդրի անունը հետևյալն է. Անվտանգային ոլորտի կառավարումը պատշաճ թափանցիկությամբ և հաշվետվողականությամբ չի իրականացվում, քանի որ մենք չունենք ընդհանուր պաշտպանական հայեցակարգ, մենք չգիտենք ինչպիսին է ընդհանուր համակարգային մոտեցումը, թե ինչ ասել է պրոֆեսիոնալ բանակ, կառավարությունը ինչ է հասկանում այդ պրոֆեսիոնալ բանակի հիմքում, որովհետև պրոֆեսիոնալ բանակները կարող են լինել տարբեր տեսք ունենալ։ Մենք ինչպես ենք պատկերացնում մեր ժողովրդական և քաղաքացիական վերահսկողության ուրեմն մեխանիզմների ամրապնդումը, հա՞։ Եվ բնականաբար այդ օրինագիծը, երբ առաջ եկավ, հանրության լայն շրջանակների համար այն անընդունելի էր, որովհետև առաջին ինչ աչքի էր հառնվում, դա վերաբերում էր սոցիալական անհավասարության կոմպոնենտին, բայց եթե հավասարաչափ խորհրդանական վերահսկողական մեխանիզմները կիրարկվեին, այնինչ այս աշխատության մեջ հատկապես ընդգծվում է, և ընդ որում այդ ժամանակահատվածում նույնպես խորհրդանական վերահսկողական մեխանիզմներ չկիրարկվեցին, այսինքն չեղան լսումներ, հրատապ թեմաների քննարկումներ, հա, որևէ կերպ չներկայացվեց մասնագիտական շրջանակներին կամ մեդիա շրջանակներին, թե այս կարգավորումը ինչ համակարգի ներքո է գործելու և ինչ այլ կարգավորումների մասնիկ է իրենից ներկայացնելու։ Բնականաբար մենք ունեցանք ինչ-որ տեղային լուծում առաջարկող նախագիծ, որը ըստ էության չի կարող ծառայել իր նպատակին, սա ընդամենը օրինակներից մեկն է։ Աշխատությունը ընդգծում է այն, որ ժողովրդավարական կառավարումը պիտի լինի, պիտի շատ ամրապնդվի, քաղաքացիական վերահսկողության տարը պիտի ամրապնդվի, խորհրդանական վերահսկողության գործառույթները պիտի շատ ակտիվ գործեն, այս պարագայում իհարկե հասկանում ենք, երբ խորհրդանական ընդդիմությունը հրաժարվում է մասնակցել ազգային ժողովի աշխատանքներին, դա բավական դժվարանում է, բայց սա առավել պիտի իշխող խմբակցությանը, հա, մեծամասնությանը այսպես ուշ տա, որպեսզի նրանք ինքները իրենք ավելի ամրապնդեն այդ գործիքները, որպես արտաքին վերահսկողական մեխանիզմ, և բնականաբար նաև զինված ուժերի անդամների մարդու իրավունքների հարգման միտված գործիքները պիտի և ներքին վերահսկողական մեխանիզմները և արտաքին վերահսկողական մեխանիզմները պիտի ամրապնդվեն։
Շնորհակալություն, պարոն Զաքունց, խոսքը ձեզ եմ փոխանցում։ Մենք խոսեցինք ձեր ուրեմն նախաձեռնությամբ հրապարակված աշխատության ռազմական և քաղաքացիական վերահսկողության կողմերի մասին, և հիմա խնդրեմ, որ